Հանգիստալի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճի ափին, նավով զբոսնելու հնարավորությամբ ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707 777 77 11 կամ այցելեք garikimot.com։ Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։ Մեր սովորական եթերաժամին դարձյալ խոսելու ենք սիրված երգերի մասին, որոնք լայն տարածում են ստացել ամբողջ աշխարհում։ Մենք ուղևորվում ենք դեպի Ինդիո քաղաք, որը գտնվում է Palm Springs-ի մոտակայքում, նկարահանումներն իրականացնելու նպատակով, իսկ մեքենայի լսափողից հնչում են սիրված տրամադրություն ստեղծող երգեր։ Я когда-нибудь тебя прощу, и мысли о тебе я с ветром отпущу, а слезы на щеках станут легкими, как облака, дождями светлыми у твоего окна. Светлым днем и темной ночью, если хочешь, вспоминай меня. И зимой, и теплым летом, без ответа, вспоминай меня. Эти звезды я, это небо я, оглянись и вспоминай меня. Эти звезды я, это небо я, оглянись и вспоминай меня. Կան երկեր, որոնք չունեն հայրենիք, բայց ամեն դեպքում, երբ փորձում ես ակումբների մեջ խորանալ, երբ փորձում ես հասկանալ, թե իրականում տվյալ երկն առաջին անգամ որ երկրում է կատարվել, ո՞ր երկրի հեղինակը, սկսում ես խճճել։ Ճանապարհը երկար է, բայց ոչ օգնեցուցիչ։ Հաղորդումն առավել հետաքրքրական դարձնելու համար AMGA ստուդիան դարձել է շարժական։ Մեր առաջիկա թողարկումների նկարահանումները իրականացվում են հաղորդման աջակից և գործընկեր Գարիկի մոտ։ Palm Springs-ի հարևանությամբ գտնվող այս շքեղ առանձնատները նախատեսված են նրանց համար, ովքեր գնահատում են լիարժեք հանգիստը։ Անմիջապես լճի ափին գտնվող առանձնատան շեմից կսկսվի ձեր լիարժեք հանգիստը։ Դենչ, մենք գտնվում ենք Ինդիո քաղաքում և պատրաստ ենք սկսել նկարահանումները։ Մենք Գարիկի մոտ ենք և այս պահին սիրով հասկանանք, թե որտեղ ենք հայտնվել և ինչ պայմաններում ենք մենք անցկացնելու մեր առաջին հանգամանքը։ Տեղեկացնեմ, որ հաղորդումներն այս շրջանում եթեր են հեռարձակվում այլ ձևաչափով, և մենք թողնելով հեռուստատեսային ջերմ նկարահանման հրապարակը հայտնվել ենք բնության գրկում, մեր հաղորդման գործընկեր Գարիկի շնորհիվ։ Առանձնատներն առանձնանում են նորավոճ դիզայնով, հարմարավետությամբ, մաքրությամբ և կոմֆորտով։ Գարիկի մոտ ստեղծված են հանգստի համար նախատեսված լիարժեք պայմաններ, նույնիսկ ամենաբծախնդիր մարդկանց համար։ Վայելեք հանգիստ ընկերներով կամ ընտանիքի անդամներով բնության գրկում անմիջապես լճի ափին։ Ցանկության դեպքում կարող եք զբոսնել նաև նավով։
ձեր տրամադրության տակ են բացօթյա կինոթատրոնը, լողավազաններն ու ջագուզիները, ինչպես նաև մաղալներն ու խոհանոցային բոլոր պարագաները։ Հարմարավետ 3, 5 և 6 սենյականոց 5 աստղանի առանձնատաները նախատեսված են մինչև 20 հոգու համար։ Շոփինգի սիրահարները մոտակայքում կգտնեն լավագույն աուտլետները։ Ինդիո քաղաքից Գարիկի մոտ առանձնատաներից ոչ շատ հեռու գտնվում են նաև կազինոները։ Անմոռանալի հանգիստ միայն և միայն Գարիկի մոտ։ Երևի թե ամենաանշնորհակալ և բարդ աշխատանքներից մեկն այն է, երբ ճանաչված երգի կամ ստեղծագործության հետևից ընկնելով փորձում ես պարզել սկզբնաղբյուրը։ Շատ դեպքերում բավական բարդ է այն գտնել։ Կան ստեղծագործություններ, որոնք հարազատ են բոլոր ազգերին, երբ ամեն անգամ, երբ տվյալ ազգի ներկայացուցիչը այն կատարում է, ժողովուրդն իրենով է անում հեղինակ ունեցող այլ ազգի մեկի ստեղծագործությունը։ Ռուսաստանի կենտրոնական հեռուստաալիքներից մեկը տարիներ շարունակ աստղաձուլարան ստեղծած բացահայտում էր նորահայտ կատարողներին։ Խոսքը «Ֆաբրիկա Զվեստ» նախագծի մասին է։ Սեզոն առ սեզոն ժողովուրդը բացահայտում էր նոր անուններ։ Աստղաձուլարանի սիրված երգչուհիներից մեկն էլ Սոգդիանան էր, ում հետ ի դեպ տարիներ առաջ ինքնաթիռով թռչում էին Երևանից Մոսկվա։ Ֆաբրիկա Զվեստ նախագծի մասնակիցներից մեկը, երգչուհի Սոգդիանան, մեծ վեմ բարձրացավ վստահ քայլերով։ Հմայիչ արտաքինն ու հաճելի ձայնը բավական էին նրան հանդիսատեսի ուշադրությունը գրավելու համար։ Կարճ ժամանակ անց նա կազմում է ընտանիք, երեխա ունենում և մի փոքր ժամանակ անց մամուլում սկսում են տարածվել լուրեր, իբրև թե նրա ամուսինը երեխային ձեռքից վերցրել է, իսկ կնոջը դուրս է վռնդել տնից։ Պարզվեց, որ սրանք բամբասանքներ չէին։ Այդ մտքով տարված երգչուհին վերցնում է արդեն իսկ հորինված մի մեղեդի, գրում անձնական կյանքից վերցրած համահունչ տողեր, ձայնագրում երգ և նկարահանում տեսահոլովակ, դրանով իսկ բոլորին գցում կրակը։ Չքնախ այս ստեղծագործության մեղեդին, մտովի մեզ տանում է դեպի արևելք։ Մնում է պարզել, երգն ունի հեղինակ, թե ժողովրդական է։ Իսկ եթե ժողովրդական է, ապա որ ժողովրդին է այն պատկանում։ Երգի բազմապիսի տարբերակներ, տարբեր լեզուներով և գործիքավորմամբ կարելի է հանդիպել համացանցում։ Բազմազանությունն այնքան շատ է, որ մարդուն մոլորեցնում է, քանի որ յուրաքանչյուր ազգ այն յուրովի է մատուցում, պահպանելով ազգային տարերը։ Սոգդիանայի կատարումն ավելի շատ նախատեսված է ռուսական լսարանի համար, որը ցանկացած նմանատիպ մեղեդի վերագրում է որպես արևելյանի և չի խորանում ակունքների մեջ։ Հանուն ճշմարտության պետք է ասել, որ մեղեդին հորինվել է 1960 թվականին։ Գործիքավորման սկզբնական տարբերակում հնչած հայկական դուդուկը կարծես թե տալիս է բոլոր հարցերի պատասխանները։ Բայց արի ուտես, որ ամեն բան այնքան էլ հարթ չէ։ Մերձավոր արևելքում լայն տարածում ստացած դուդուկը կամ ծիրանափողը հաճախ է օգտագործվում Կովկասյան ազգերի կենցաղում։
Մինչև օրս թշնամի պետությունները համարում են հայկական գործիքն իրենցը, չնայած որ 2005 թվականին հայկական դուդուկի նվագը ճանաչվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ոչ նյութական մշակութային ժառանգության գլուխ գործոց և մակագրվել է 2008-ին։ Ոմանք պնդում են, որ գործիքի պատմական անվանումը ծիրանափող է, ոմանք էլ բառը համարում են նորաբանություն, որը ստեղծվել է թյուրքական փոխառությունը փոխարինելու համար։ Համատարած համաձայնություն չկա, և կատարյալ հետազոտական աշխատանք ավաղ դեռևս չի կատարվել։ Հայկական դուդուկի պատմությունը հասնում է մինչև հայկական արքայից արքա Տիգրան Մեծի ժամանակները։ Ըստ էթնոերաժշտագետ Ջոնաթան Մակոլումի, դուդուկը միակ հայկական երաժշտական գործիքն է, որը հասել է մինչև մեր օրերը և հայկականության խորհրդանիշն է։ Դուդուկի գլխավոր առանձնահատկությունը լսողին հայերենի յուրահատկությունների փոխանցումն է։ Ուզբեկներն ունեն երգի իրենց տարբերակը, և որոշ աղբյուրների համաձայն երգը նրանց ժողովրդականն է, իսկ Սոգդիանը վերցրել է ազգայինը, ավելացրել բառեր և երգը երգել ռուսերեն։ Այլ աղբյուրների համաձայն երգի հեղինակը ծագումով ադրբեջանցի Ալեխան Սամեդովն է, ով Մեղեդին ձոնել է իր Վաղամեռիկ հարսին, թե աղջկան։ Նշվում է մեկ այլ հեղինակի անուն ևս՝ Իսկանդեր Մուսաև։ Փաստացի, ադրբեջանցիներն արդեն իրարից են գողանում Մեղեդիները։ Մինչ դրանք պարզում են, թե ով է ումից ինչ գողացել, խառնվում են թուրքերը, ասելով, թե դուք ուր էիք, որ մենք կես դար առաջ այս երգը երգում էինք, ավելին երգը կատարել է նույնիսկ ամենածույլ երգիչը։ 2003 թվականին չքնախ այս Մեղեդին ամբողջությամբ դուդուկի նվագակցությամբ լույս է տեսնում նաև Ջիվան Գասպարյանի ալբոմում, սա ավելի է խճճում պատմությունը։ Մի բան պարզ է, որ դուդուկը ծիրանափողը հայկական գործիք է։ Եվ ի սկզբանե Մեղեդին կատարվել է հենց դուդուկով, սա կարծես թե տալիս է բոլոր հարցերի սպառիչ պատասխանները։ Հաղորդումը պատրաստելու ընթացքում համացանցում հետաքրքիր գրառման հանդիպեցի։ Պարզվում է, այս ստեղծագործության բնօրինակը կոչվում է Արմավիր, այն կատարել է անգամ Մեծանաշուխ Սայատնովան։ Ադրբեջանցիները, թուրքերը միշտ էլ գրագողությամբ են զբաղված եղել։ Այս ստեղծագործության հայկական ծագման փաստը հաստատել են Ռուսաստանի և Դաղստանի Հանրապետության վաստակավոր արտիստներ Շիրվանի Չալաևը, Ամիր Դագիրովը, Մխսին Կամալովը, նաև հայտնի դուդուկահարներ Ջիվան Գասպարյանը, Մուկուչը և Խաչատուր Սարկիսյան։ Սակայն ադրբեջանցիները շարունակում են պնդել, իբրև թե երգի հեղինակը ոմն Ալիխան Սամեդովն է։ Հերթական սուտն ապացուցելու համար ադրբեջանի մշակույթի նախարար Պոլատ Բուլբուլողլին ստորագրությամբ նամակ էր ուղարկել այն մասին, իբրև թե հայերը կրկին գողանում են ադրբեջանական երգերը և ներկայացնում որպես իրենցը։ Պատասխան նամակն ուղարկվեց Ռուսաստանի կոմպոզիտորների միության և ռուս հեղինակների միության կողմից, որտեղ նշված էր, որ հայկական այդ ստեղծագործությունը լկտիորեն յուրացվել է Սամեդովի կողմից։ Որոշման համաձայն այս ստեղծագործությունը պատկանում է Հայաստանին և կատարման թույլ տվություն կարող է տալ միայն մշակույթի նախարարությունը։ Մախաչկալա հեռուստաընկերությունն այս թեմայով հաղորդում էր կազմակերպել և հրավիրել Սամեդովին մասնակցելու հեռուստաբանավեճին, սակայն նա գրավոր պատասխանել էր, որ չի կարող մասնակցել ծրագրին, դրանով իսկ ապացուցվել է, որ երգը ոչ թե Սամեդովի հեղինակած Սենտ-Գելմես վերնագրով ադրբեջանական երգն է, այլ Արմավիր կոմպոզիցիան։ Այժմ էլ հեղինակային իրավունքները պատկանում են Նալբանդյան Ռուբենին, ով իրավունք ունի կատարել այս ստեղծագործությունը։ Նա ունի նաև բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, որոնք հաստատում են նրա իրավունքները այս ստեղծագործության նկատմամբ։ Եվ ամբողջականացնելով պատմությունը, կարելի է եզրակացնել, որ եթե Մեղեդու հեղինակը այն ձոնել է դստեր կամ հարսի հիշատակին և հնչեցրել հայկական դուդուկով, ուրեմն հեղինակը իրականում Ադրբեջանում ապրող հայ մեկն էր։ Իսկ եթե հաշվի առնենք, թե որքան մեղեդային և չքնաղ ստեղծագործություններ են ադրբեջանցիները հայերից գողացել և յուրացրել, ապա համարձակորեն կարելի ասել, որ արևելյան ելևէջներով այս Մեղեդին հայ հեղինակի ստեղծագործություն է։ Այսքանը այս երգի վերաբերյալ, վերջում հաղորդման պիտի շնորհակալություն հայտնենք մեր հաղորդման գործընկերոջը Գարիկին, ով սիրով տրամադրում է այս շքեղ առանձնատունը նկարահանումների համար։ Կհանդիպենք։ Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում գտնվող Գարիկի մոտ առանձնատներից այս մեկը, լճի մոտինը, առանձնանում է իր ներփաճաշակ և նորավոճ դիզայնով։ Երեք ննջասենյակներով գեղեցիկ այս տունը նախատեսված է 14 հյուրի համար։ Այն հարմար է թե ընտանեկան և բարեկամական, և թե ընկերական հանգստի համար։ Սիրահարված զույգերը ևս կարող են անմոռանալի դարձնել իրենց հանգստյան օրերը։ Հինգ աստղանի այս առանձնատունը հագեցած է ժամանակակից բոլոր սարքավորումներով։ Հարմարավետ խոհանոց, սպասկով և խոհանոցային բոլոր պարագաներով։
Նորաոչ լոգասենյակներ հագեցած համապատասխան պարագաներով, հյուրասենյակ առանձնահատուկ ջերմություն ստեղծող բուխարիով, մաքուր, գեղեցիկ և հարմարավետ ննջասենյակներ։ Ձեր տրամադրության տակ են այս մեծ լողավազանն իր ջագուզիով և կրակներով, բացօթյա խոհանոցն իր մանղալներով, հարմարավետ ամառային սեղան նաթորներով, արևապաշտպան հովանոցներով և շիզլոնգներով, կազբաղմունք երեխաների համար ևս։ Անմիջապես այս առանձնատանից դուք ունեք լճում նավով զբոսնելու հնարավորություն։ Դեսք մոտակայքում գտնվում են լավագույն աուտլետներն ու կազինոները։ Հանգիստ անմոռանալի դարձրեք միայն ու միայն Գարիկի մոտ։